Գյուղատնտեսության նախարարը Գորիսում հանդիպել է համայնքների ղեկավարների գյուղացիական տնտեսություն վարողների հետ։ Անդրադառնալով գյուղատնտեսության ոլորտում նախորդ տարի ձեռբերված ցուցանիշներին, նախարարը մատնանշել է նաև առաջիկա գերակայությունները, առանձնացնելով հատկապես գյուղական կոոպերատիվների ստեղծումը։ Սյունիքում արդեն գործում են կոոպերատիվներ, դրական առաջընթացը ակնհայտ է, ընդգծել է Սերգո Կարապետյանը։ Առավելությունը ակնհայտ է։ Հիմա եթե դուք լինեք այդ համայնքներում կոոպերատիվների զրուցեք իրենց հետ մեկ տարվա իրենց ձեռբերումների մասին, իրենք անպայման կասեն, որ եկամուտները ավելացել են, որովհետև նախկինում եթե իրենք ունեին խնդիրներ իրացման առումով եւ իրենք կաթը չէին կարողանում իրենց ուզած գնով վաճառել, հիմա իրենք որովհետև ունեն մեծածավալ կաթ եւ իրենք կարող են պայմանագրային հարաբերությունների մեջ մտնել, ուրեմն վերամշակող ձեռնարկությունների հետ եւ իրենց ուզած գնով իրենք կարողանում են իրացնել կաթը։ Բացի դա, մենք իրենց տվել ենք ուրեմն տրակտոր, գյուղգործիքներ, որոնցով իրենք ապահովելու են իրենց ձեռնարկությունների մսուրային շրջանի անասնակերը։ Նախարարը նշել է, որ այս տարի ևս կշարունակվեն գյուղատնտեսության զարգացմանը նպաստող կառավարության աջակցության ծրագրերը, որոնք նպատակաուղված են մատչելի գներով էլիտար սերմերի, դիզվառելիքի եւ պարարտանյութերի տրամադրման ու գյուղատնտեսական տեխնիկայի ու մեխանիզմների մատակարարմանը։ Այս տարի գյուղացիները նաեւ առավել ցածր տոկոսադրույքով 8% վարկեր ստանալու հնարավորություն կունենան։ Մենք արդեն մարզում պայմանավորվածություն ունենք, որ պետք է կառուցենք սպանդանոց եւ փոքրիկ վերամշակման արտադրամասեր։ Դա կլինի պտող բաղադրերի, կաթի վերամշակման, վերամշակման չրանոցներ, ծառաներային տնտեսություն եւ այլն։ Խոսելով ոլորտում առկա խնդիրների մասին, նախարարն ընդգծել է, որ դեռևս անելիքներ կան գյուղատնտեսական արտադրանքի մթերման հարցում։ Գյուղացու աճեցրած բերքը պետք է դարձնել մրցունակ եւ իրացնել խելամիտ գներով ու ժամանակին։ Բոլոր գյուղացական տնտեսությունները հնարավորություն ունեն ստեղծել այս ծրագրից վարկերից։ Մենք արդեն 4 տարիների ընթացքում գյուղացական տնտեսությունների տրամադրել ենք 67 միլիարդ դրամի սուբսիդավորվող բարձ, որից օգտվել են արդեն մոտավորապես 80,000 գյուղացական տնտեսություն։ Ժամկետներ կան, երբանից բանկերը կարող են արդեն։ Ուրեմն հիմնականում այդ գործընթացը սկսվում է կանանց գյուղատնտեսական աշխատանքների սկսելու հետ զուգահեռ։ Դա կլինի մարտի վերջերից երևի ապրիլի սկզբին։ Հանդիպման ընթացքում Սյունիքի մարզպետը ևս անդրադարձել է առաջիկա ծրագրերին, ընդգծելով, որ այս տարի առաջնային է լինելու պտուղ բանջարեղենի մթերման ու վերամշակման գործարանների ստեղծումը։ Հասուների գործարանը անհրաժեշտ է։ Այդ ուղղությամբ աշխատում ենք, արդեն սկսված է կապանում, որ ուսում ենք կփորձենք ստեղծել։ Հանդիպման ավարտին Սերգո Կարապետյանը գյուղացիական տնտեսություն վարողներին պարգևատրել է շնորհակալագրերով և ոսկե մեդալով։